Ողջույն բոլորին, բարեկալուս Greenbot YouTube-ի անալիք ընկերներ, այսօրվա վիդեոն շատ կարճ է եւ նվիրվում է բոլոր PUBG Mobile-ի սիրահարներին։ Այսօրվա վիդեոյում ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես դուք կարող եք ստանալ ID card անվճար, ընկերներ, այս շանսը ոչ մեկը պետք է բաց չթողնի։ Ուրեմն, մուտք են գործում Սաբիցիա բաժին եւ այստեղ իշտում ենք այս կոճակի վրա։ Տեսնում եք բասկետբոլի գնդակներ կա, այս բասկետբոլի գնդակները եթե մենք հավաքենք, կարող ենք 35 հատը փոխարինել ID card-ով։ Սա մեծ շանս է եւ այսպիսի շանսեր PUBG Mobile-ի կողմից շատ ուշ է տրվում բոլոր խաղացողներին, ինչպես տեսնում եք այս ակցիան ժամանակավորը եւ տևելու է 12 օր։ Ամսի 1-ից մինչեւ ամսի 12-ն է այս ակցիան լինելու, իսկ հիմա ցույց տամ, թե ինչպես դուք պետք է ստանաք այս բասկետբոլի գնդակները։ Սեղմենք վերևի կոճակը, ինչպես տեսնում եք բասկետբոլի գնդակները ստանալ ընկերներ շատ հեշտ է, ուղղակի պետք է 2 հատ խաղանք օրվա մեջ կամ 4 հատ խաղանք, այստեղ պետք է 50 ուրոնին համապատասխան կյանք լցնենք, 5 հոգի սպանենք խաղի մեջ եւ մութ գործենք խաղ։ Այստեղ դժվար ոչինչ չկա, այս նույն զադանյաները մեզ տրվելու է ամեն օր, մինչեւ ամսի 12-ը։ Այսքանով հուսով եմ ձեզ դուր եկավ ընկերներ, չեք մոռանում որ պետք է սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքին, բաժանորդագրվելուց հետո անպայման միացնեք զանգակի կոճակը։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոյում, հաջողություն։